Հա, բայց մի հատ բան է, օքեյ, հա, Սևակ։ 5 թեկնածու է առաջադրվել, ոնց եք վարչության անդամ որպես ինչ ստանդարտներով եք առաջնորդվելու։ Հա, գաղտնի քվեարկությամբ, ինչպես նախագահի թեկնածության դեպքում։ Հարցնում եմ ձեր ընտրության հարցում ինչն է դեր խաղալու։ Այո, այո։ Բնականաբար իրենց հանձնառությունը մեր որդեգրած քաղաքական կուրսի, սկզբունքների, այդ թվում նաև վարժամակարգի, իրենց աշխատանքի արդյունավետությունը, մասնավորապես պարլամենտական գործունեությունում իրենց արձանագրած արդյունքները, օրենսդրական նախաձեռնությունները, Ազգային ժողովի աշխատակարգի առհասարակ շրջանակներում իրենց ցուցաբերած վարքը, այդ թվում նաև բարեվարքությունը։ Ես անձամբ այդ չափորոշիչներով եմ շարժվում։ Պարոն Պետրոսյան, ՍԴ-ում վիճարկվում է ընտրությունների արդյունքները, բայց դուք արդեն պաշտոններ եք բաժանում։ Գուցե սպասեիք ՍԴ-ի վճռից հետո այդ ամենին։ Բայց կյանքը չի կարող կանգ առնել մեր երկրում, քանի դեռ վիճարկվում է։ Մենք շարունակում ենք, իհարկե հարգում ենք ամենայն հարգանքով բարձր դատարանի լիազորություններին, բարձր դատարանի լիազորությունը իրացնում, մենք մեր քաղաքական գործունեությունն ենք իրականացնում, երբ կունենանք կոնկրետ վճիռ, ապա կգործենք ելնելով այդ վճռի Պարզապես տպավորություն է, պարոն և պահանջներից, Նարեկ ջան։ Պարզապես տպավորություն է, որ իշխանությունները 100%-ով գիտեն ՍԴ-ն ինչ որոշում է կայացնելու, դրա համար արդեն այս գործերը առաջ են գցում։ 100%-ով ոչ ոք ոչինչ չգիտի։ Ես նաև իմ անձամբ իմ անունից եմ ասում, եթե այդ իշխանություն լինեինք, վաղուց սահմանադրական մեծամասնությունը նկարած կլինեինք, բայց ինչպես գիտեք, նույնիսկ շատ սենց վիճահարույց, այսպես ասած, իրավիճակներ հասունացան, որը ընդդիմությանը տարավ սահմանադրական դատարանի դուռը։ Մանդատներն է գողացել։ Այդ մասով մեկնաբանություն չունեմ տալու, ավելին քան անհրաժեշտ է արդեն հնչել են մեր կողմից։ Մի ճշտող հարց ուղղակի, ինչ որ քվոտայի խնդիր կա, որ սեռից կլինի, թե ուղղակի մեկին է ընտրելու վարչության յուրաքանչյուր անդամ։ Չէ, մեր դե այս պահին արձանագրված ԿՀ պաշտոնական տվյալներով երեք փոխնախագահներից մեկը ընդդիմության ամենամեծ խմբակցությանն է հասնելու, մյուս երկուսը մեզ, եւ այդ տրամաբանությունից ելնելով մենք երկու թեկնածու պիտի առաջադրենք, բայց գենդերային չափորոշիչ այս դեպքում չենք սահմանել, ինչը որ կարծում եմ տեղին է, որովհետեւ արդեն ավելին քան գենդերային մոտեցումը։ Չէ, եկեք ընտրակարգի մեջ չխորանամ, բայց որևէ չափորոշիչ սահմանված չէ, որ անպայման երկու սեռից լինեն, այո, այդ չափորոշիչ։ Եվ պարոն Կներես, դու հարց տվել ես արդեն։ Խնդիրն ինչումն է, որ փակ գաղտնի է քվեարկությունը։ Հնարավոր է թիմի ներսում դա ինչ որ խժդժությունների տեղիք տա, դրա համար եք փակ գաղտնի ձևով կատարում ընտրությունը, որովհետև մնացած բոլոր դեպքերում դուք խոսում եք թափանցիկության մասին, բայց այստեղ նաև ընդամենը 10 հոգու քվեարկություն չի հաղորդվում, թե ով է օրինակ քվեարկել Ռուբեն Ռուբինյանի օգտին, այն 5-ը Ալեն Սիմոնյանի, մյուս 5-ն էլ Հայկ Կոնջորյանի։ Ի՞նչն է խնդիրը։ Տեսեք, ասեմ, որ մեր ներկուսակցական ժողովրդավարական այս գործիքակազմերը մենք արդեն երկար ժամանակ, այսինքն կուսակցությունը հիմնելուց ի վեր օգտագործել ենք, եւ վերջին ամենաթարմ օրինակը մեր ռեյտինգային ընտրակարգն էր, որ ընտրեցինք նաև վարչապետի մեր թեկնածուին, դա եւս փակ գաղտնի է իրականացվել։ Եւ քանի որ վարչապետի թեկնածուին մենք ընտրել ենք փակ գաղտնի ընտրակարգով, ապա տրամաբանությունը հուշում է, որ բոլոր պաշտոնները կընտրենք, պաշտոնի թեկնածուին կընտրենք փակ գաղտնի ընտրակարգով։ Շնորհակալություն։ Պարոն Պետրոսյան, կներեք, ՀԵՑ-ում աշխատանքային ժամը քանիսին է ավարտվում։ 5:30, Նարեկ ջան, 17:30-ին։ Եվ կարող էիք, Բայց ես վարչական ակտով նշանակված պետական գործիչ եմ, եւ իմ աշխատանքը ՀԵՑ-ում նորմավորված չի, ես ՀԵՑ-ում աշխատում եմ 24 ժամ բառի ուղիղ իմաստով։ Եվ այդ 24 ժամ աշխատանքի արդյունքում, օրինակ, Շենգավիթում պարբերաբար հոսանքազրկումներ է լինում եւ հոսանքազրկումները ամբողջ աշխարհում լինում են, Նարեկ ջան։ Հարցս տամ, եւ երբ զանգում ենք, Կոնջորյանը գնաց, երբ զանգում ենք, ասում են, որ վթար է եղել, այսինքն այդ ինչ համակարգեր են, որ անդադ վթարվում են։ Այո, ցավոք պիտի նշեմ, որ այո, շատ վատթար եւ խեղված էներգահամակարգ ենք ժառանգել եւ մի կերպ սպասարկումը իրականացնում ենք, մինչեւ կապիտալ խոշոր ներդրումային ծրագրերը կյանքի կոչվեն եւ էներգահամակարգի վատթար վիճակը շեշտակիորեն բարելավենք։ Լավ Պետությունն է ներդրում անելու, թե մասնավորը։ Դա արդեն պետականացման վերջնական ավարտից հետո պարզ կլինի, վերամասնավորեցման դեպքում մասնավորը, պետականացված մնալու դեպքում պետությունը, գուցե կոնցեսիոն կառավարման տվի եւ կոնցեսորը նաեւ ներդրումներ արվի։ Քննարկում մասնավորների հետ, թե Այս պահին չէ, այս պահին նման քննարկում չկա։ Պետականացումն ինչ փուլում է։ Բավականին ինտենսիվ առաջ է մղվում պրոցեսները։ Շատ շուտով հուլիսի կեսերին արդեն կառավարությունը որոշում կընդունի հանրության գերակա շահ ճանաչելու, որին կհաջորդեն արդեն շուկայական արժեքի գնահատում եւ փոխհատուցում։ Շնորհակալ եմ։